Նրանց իմ կողքին կհայտնվի մի պայծառ և տաղանդավոր անձնավորություն։ Խոսքս երգչուհի Լիդուշիկի մասին է, ով չքնաղ ելույթ ունեցավ մանկական Նորալիկ մրցույթի ընթացքում։ Սակայն մինչ այդ ես ներկայացնեմ մեր գործընկերներին, որոնք են Իդեալ համակարգի խանութ-սրահները, Մավա Էքզիմ ընկերությունը և ինֆորմացիոն գործընկերներն են, ATV հեռուստաընկերությունը, Ավտորադիո և Երևան FM, Bravo AM և Asecos AM կայքերն ու TVMOL շաբաթաթերթը։ Ինչպես եւ խոստացել է, այսօրվա իմ հյուրը Լիդուշիկն է։ Բարի լույս, Լիդուշիկ։ Բարի լույս։ Միանգամից ուզում եմ հարցնել, թե ինչպես ստացվեց, որ դու որոշեցիր հայտ ներկայացնել եւ մասնակցել մանկական Նորալիկին։ Ես նույնպես ուզում եմ մասնակցել մեծամասշտաբ մրցույթի, փորձել իմ ուժերը։ Մասնակցեցի Անցակիսա եզրափակիչ, որից արդեն եզրափակիչ, եւ 2011 թվականին Նորալիկ մանկական մրցույթում ներկայացրեցի ես Հայաստանը, որի համար շատ ուրախ եմ։ Լիդուշիկ, ասա թե քեզ ինչ տվեց մասնակցությունը այդ մրցույթին։ Նորալիկ մրցույթի ինձ տվեց շատ ընկերներ, ստացա վարպետության դասեր, շփվեցի ռուս աստղերի հետ, որը ինձ համար ուրախություն էր լենգեր շփվել Վերա Բրեժնովայի հետ, Անի Լորիկի հետ, Կոբզոնի հետ, Իգոր Կրուտոյի հետ, եւ ասեմ, երբ որ ես մասնակցեցի Նորալիկ մրցույթին, ես ստացա հատուկ մրցանակ մասնակցելու իտալական հեռուստաշոուին, որը տեղի կունենա Իտալիայում, Հռոմ քաղաքում, որը կոչվում է Տիլաշո ունականցոնը։ Եվ ես շատ ուրախ եմ։ Իսկ կա մտադրություն, որ տարիներ անց, երբ դու արդեն դուրս գաս այդ փոքր Լիդուշիկ կերպարից, դառնաս մեծ աստղ եւ մասնակցես արդեն Նորալիկ մրցույթին, ոչ մանկական։ Այո։ Շատ լավ։ Այս պահին ցավոք սրտի մեր այս լավ, գեղեցիկ, անկեղծ եւ ինֆորմացիաներով լի զրույցը ցավոք սրտի ավարտվեց, քանի որ օրագիրը մոտեցավ իրավարտին։ Այսօր օրագիրը մոտեցավ իրավարտին, մենք կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։